Արդիս վոր մարդ եմ, մի մարդ երկրածին, անկայուն կյանքի հոգսերով տարված, և հիմարաբար հարբած մտաթափ պատրական գինուց, շարունակ ստում և ճշմարտություն չեմ ասում երբեք, վերոհիշյալ այն բոլոր խայտառակ ախտանիշները կրելով իմ մեջ, ինչ երեսով պիտի հանդգնեմ, ներկայանալ քո մեծ դատաստանին, ով իրավադատ, ահավոր, անճար, անպատում հզոր Աստված բոլորի։ Եվ այստեղ որքան շատ համեմատեմ ապերախտությունը անձից, երախտիքիդ հետ այնքան ավելի պիտի երևա, որ արդար ես դու, իսկ ես անիրավ հավետ մեղապարտ։ Դու ստեղծեցիր ինձ քո պանծալի պատկերով, վեհիդ նմանությամբ օժանդակելով անուշ տկարիս։ Բարեզարդեցիր խոսելու ձիրքով, շունչ ներարկելով փայլ տվեցիր ինձ, մտքով ճոխացիր, աճեցրիր խելքով և իմաստությամբ, հանճարով օժտած զատորոշեցիր շնչավորներից, համադրեցիր բանական ոգով, պճնեցիր գոյով անձնիշխանական, ծնեցիր հորպես հոգատար եղարդայակի նման, և խնամեցիր որպես ստեղծող, ինձ անբարշտիս, տնկած գավթիդ մեջ, որոքեցիր քո կենսատու ջրով, ավազանների ցողով մաքրեցիր, արմատացրիր վտակով կենաց, կերակրեցիր հացովդ երկնային, ամպել տվեցիր արյունդ Աստծո, ընտանեցրիր անմերցանալի անհասների հետ, թույլ տվեցիր, որ աչքս երկրային համարձակորեն նայի դեպի քեզ, բարածածկեցիր քո փառքի լույսով, քեզ մոտեցրիր անմաքուր ձեռքիս մատները հողանյութ, մահացու մոխրիս հարգեցիր որպես լույսի ճառագայթ, քո հորը հզոր, օրհնյալ, ահավոր, մարդասիրաբար հայր կնքեցիր, և անարժան անձիս չայրեցիր բերանս լցված նանրությամբ, երբ ժառանգակից կոչեցի ինձ քեզ, չկշտամբեցիր, երբ հանդգնեցի քեզ կցորդվելու, չմթագնեցիր լույս աչքերիս, երբ որ հայացքս քեզ էի հառել, մահապարտների հետ շղթայակապ չտարագրեցիր, չխորտակեցիր դաստակը բազկիս, երբ անմաքրապես քեզ էի կարկարվում, չկոտրատեցիր մատներս, երբ ես սոշափում էի պատգամդ կենաց, նվիրման ժամին խավար չպատեց շուրջս ահավոր, չփշրեցիր շարքն ադամներիս, քեզ ըմբոշխնելիս անսահմանելի, չնայեցիր ինձ բարկությամբ խոտոր, ինչպես վարվեցիր Իսրայելի հետ, երբ խոտորնակի քեզ հետևեցի, խայտառակ չարիր հարսնարանիդ մեջ, ինձ անարժանիս, քո բարեգրության։ Ոչ հանդերձներս գծուց տեսնելով, անորինյալիս հանդիմանեցիր, ոչ ձեռք ու ոտս ամուր կապ կպած, իկուր խավարի վրնդեցիր դուրս։ Քեզնից ստացած արժանիքներն ու բարիքներն այդ ողջ, համբերությունը քո ներողամիտ, օրհնյալ, բարերար ու ամենագուտ, վնասապարտս փոխարինեցի, անթիվ այլազան ու բազմապիսի անորենության։ Այլե մարմնական հոգեկան բոլոր աղտ ու կրքերով տոգոր բազմածով, երկրաքաշ հույզը մտորումների, և իմաստությունը իսպար մոռացած, ու սիրահարված խելահեղության, ինչպես Մովսեսն է հանդիմանաբար ասել առակով, այդ բոլորի տեղ Աստված իմ և Տեր, քեզ չարիքներով փոխադուցեցի, երախտիքներն ու բարիքները քո անմիտ ընթացքով վատնեցի իսպար, բարձրյալիդ կողմից հոգատարությամբ ինձ վրա բարդված անճար լուսավոր շնորները ողջ, խելագարության մրկով ցնդեցրի, թեպետ շատ անգամ հոգածու ձեռքդ կարկառելով ինձ,
Ուզեցիր ձգել դեպի քեզ, սակայն ես չցանկացա։ Իսրայելի պես ըստ Մարգարեի անվաստանության, թեև խոստացա քեզ հաճո լինել, սակայն այդ ուխտը նույն պես դրժեցի։ Նույն չարիքները նյութեցի դարձյալ, վերադառնալով նախկին կենցաղից։ Անդաստանները սրտի սերկեցի, միայն մեղքերի փշերի համար, որ որոմն այնտեղ արգասավորվի, ինձ են պատշաճում առածները ողջ։ Աստվածարյալ Սուրբ Մարգարենների, քանզի դու ինձնից հուսացիր խաղող, փոխարենը ես ընդյուղեցի փուշ։ Խորթացած այգիս դառն ու անախորժ պտուղներ տվի, ապավինեցի անհաստատ հողմին, որից հարածուփ տատանումներով այս ու այն կողմ է միշտ տարուբերվում, ըստ Հոբի խոսքի։ Գնացի անդարձ մի ճանապարհով, հիմարի նման շենքը շինեցի ավազի վրա, խափված կարծեցի լայն արահետը։ Կարող եմ հասնել անցկալի կենքին, ինքս փակեցի ելքը ճամփեքիս, կամովին բացի վիհս կորստյան, իմ լսելիքի պատուհանները խցեցի ամուր, որ կենթանարար խոսքը չլսեմ։ Գոցեցի նայվածքը հոգուս աչքերի, որ չնկատեմ դեղս փրկության։ Վերջը ցատկեցի մտքիս լքումից ու թմրությունից, ի լուր պատգամիտ ահավոր փողի։ Մեծ դատաստանի հրափորձորվա, գուժաբեր ձայնից չաչալրջացա, չարտնացա երբեք կորստի տանող մահաբեր քնից, հանգիս չտվի հոգուտ մարմնեղեն տաղավարիս մեջ, բանական շնչիս հետ չխառնեցի մասը պարգևած քո շնորների։ Ըստ առակողի ինքս իմ ձեռքով կանչեցի կորուստ, կենթանի հոգիս մատնելու մահվան, բայց ինձ ինչ հոգուտ այս նվազ, խղճուկ ու կսկծալի, չափաբերականը իզուր ոգևուց, երբ որ ամեն չափ անցել է արդեն, ու անհնար է որևէ բուժում, արդ դու կարող ես լոկ կյանք ընձեռել հոգով մեռածիս, և անոխակալ ձեռքդ կարկառել, դատապարտյալիս օգնելու համար։ Որդի կենսատու Աստծո, փառք քեզ հավիտյանս, ամեն։